Քննարկել ենք Արցախի հետ կապված խնդիրներ, փակ հանդիպում ա եղել, ես լիազորված չեմ հանդիպան մանրամասները ներկայացնելու, եթե կառավարությունը հարկամարի, իրանք պաշտոնապես տեղեկություն կտան։ 16 կուսակցությունների հայտարարությանը անդրադարձ եղել է պարոն Շարմազանը։ Ես ասեցի, մենք քննարկել ենք Արցախում տիրող իրավիճակը, մնացածը կառավարությունը, որպես քաղաքական պատասխանատու, եթե վարչապետը կառավարությունը կգտնեն նպատակահարմար, կբացեն փակագծերը։ Սա եղել է փակ հանդիպում, և մենք ավելացնելու բան չունենք։ Դուք դա եք առաջարկել ամեն դեպքում։ Ես ավարտեցի, ստեսնում եմ ձեզ։